Ռուսաստանի պաշտպանության նախարարությունը կդադարեցնի Գերմանիայի եւ այլ արևմտյան երկրների հետ կնքված ռազմական համաձայնագրերը։ Բացի այդ, դադարեցվել են Բուլղարիայի, Ռումինիայի, Դանիայի, Մեծ Բրիտանիայի եւ Հյուսիսային Իռլանդիայի, Նիդերլանդների հետ երկկողմ գործակցության համաձայնագրերը։ Սա վերաբերում է նաեւ Խորվաթիայի, Բելգիայի եւ Չեխիայի հետ տարբեր թվականներին կնքված համաձայնագրերին։ Ռուսաստանի Դաշնության արտգործնախարարությունը հայտարարել է ՆԱՏՕ-ի հետ երկխոսության պատրաստակամության մասին, եթե դաշինքը հրաժարվի իր հակառուսական դիրքորոշումից։ Ռուսաստանի արտգործնախարարության եվրոպական գործերի դեպարտամենտի տնօրենը նշել է, որ Հյուսիսատլանտյան դաշինքը երբեք չի ցանկացել ճանաչել Ռուսաստանին որպես իրավահավասար գործընկեր եւ դժվարությամբ է գնացել բացառույթների, այդ թվում անվտանգության ընդհանուր սպառնալիքների վերաբերյալ։ Ընդգծվել է, որ ՆԱՏՕ-ի առճակատման կուրսն ամրագրված է առնվազն միջնաժամկետ հեռանկարում եւ չկան ապացույցներ, որ այն կարող է վերանայվել։ Միացյալ Նահանգների պետքարտուղար Մարկո Ռուբիոն հույս է հայտնել, որ ուկրաինական ճգնաժամը կարող է լուծվել մինչև տարեվերջ։ Ըստ Ռուբիոյի, Միացյալ Նահանգները չի կարող ոչ Ուկրաինային, ոչ էլ Ռուսաստանին ստիպել գործարք կնքել։ Միացյալ Նահանգների դերն է հասկանալ, թե արդյոք կան ընդհանուր հիմքեր, որոնց վրա նրանք կարող են համաձայնության գալ, եւ դա այն է, ինչի վրա շատ ժամանակ եւ ջանք են ծախսել։ Միացյալ Նահանգների պետքարտուղարը նաեւ հավելել է, որ Միացյալ Նահանգները շարունակում է Ուկրաինայի հետ հետախուզական տվյալներ փոխանակվել։ Վաշինգտոնը նրանց միլիարդավոր դոլարների զենք է վաճառել, իսկ Դոնալդ Թրամփը պատժամիջոցներ է կիրառել Ռուսաստանի Դաշնության նավթարդյունաբերության նկատմամբ։ Ուկրաինայի դրոնները միջերկրական ծովում հարվածել են ռուսական ստվերային նավատորմին պատկանող լցանավին, որը նավարկում էր Օմանի դրոշի ներքո եւ օգտագործվում արևմտյան պատժամիջոցները շրջանցելու համար։ Ռուսաստանը դեռևս չի մեկնաբանել ուկրաինական դրոնների այդ հարվածը։ Ավելի վաղ Ուկրաինան Սև ծովում հարվածներ էր հասցրել Ռուսաստանի ստվերային նավատորմի 3 լցանավի։ Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինը սպառնացել է Ուկրաինան կտրել ծովից եւ թույլ է տվել հարձակումներ իրականացնել Կիևի արևմտյան դաշնակիցների նավերի վրա։ Լեհաստանը պատրաստ է Ուկրաինային փոխանցել իր MiG-29 կործանիչները։ Նախագահը հայտնել է, որ տեղի է ունենալու հակադրոնային համակարգերի հետ MiG-երի փոխանակում։ Լեհաստանի զինված ուժերում կա 14 MiG-29 կործանիչ։ Ավելի վաղ Լեհաստանի ռազմաօդային ուժերի սպառազինությունից հանվող MiG-29 կործանիչները Ուկրաինային հանձնելու ծրագրերի մասին հայտարարել էր Լեհաստանի պաշտպանության նախարարը։ Փոխարենը Ուկրաինան Լեհաստանին է փոխանցելու ԱԹՍ տեխնոլոգիաները։ Անհայտ անձը կրակ է բացել Արիզոնայի Լյուք ռազմաօդային բազայում։ Հաղորդվում է, որ Լյուք ռազմաօդային բազան միջոցներ է ձեռնարկում կրակոցների մասին հաղորդագրությունների վերաբերյալ։ Անձնակազմին հանձնարարված է մնալ տեղում եւ ապաստան գտնել։ Հնարավոր զոհերի կամ կրակողի ինքնության մասին որևէ տեղեկություն չի հրապարակվել։